Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հիմա շատերը մոռացել են, բայց 70-ական թվականներին մակում քնարկում եղավ համաշխարհային լեզու, ընդունելի լեզու ստեղծելու մեջ, ասում 75-74 թվականն է։ Երկու լեզու, այսպես ասած, դուրս եկան եզրափակիչ, մեկը հայերենն էր, մյուսը ինդոնեզերենը, այսինքն ինդոնեզիայի լեզուն, այսպես ասած, այդ բանը, որտեվ էսպերանտո լեզուն, որը արեստացին լեզու է, դա չաշխատեց, դա լուրջ բավականին քննարկվել է, փաստաթղթեր կան պահպանված եւ այլն եւ այլն, հիմնական, այսինքն ինչ չափորոշիչներով էր այնտեղ դրված, այսինքն որը պիտի լինի համաշխարհային աշխատանքային լեզուն եւ այլն, որտեվ սկզբունքը հետեւյալն էր, եթե որևէ մի մեծաթիվ ազգի լեզու մենք դարձնում ենք հիմնական լեզու, ապա տվյալ ազգը արդեն դրանով իսկ առավելություն ունի մյուսների նկատմամբ։ Բնական է, չէ՞, որ օրինակ հիմա անգլերենն է այդ վիճակը, բայց անգլերենը բնական ճանապարհով եկավ դրան։ Եթե անգլերենն է դառնում, ես եթե ծնվել եմ Միացյալ Նահանգներում կամ Ավստրալիայում, արդեն առավելություն ունեմ, որտեվ դա իմ մայրենի լեզուն է, ես լավ գիտեմ, իսկ ինչ որ մեկը, որը ծնվել է Ֆրանսիայում, Ռուսաստանում կամ Հայաստանում, ստիպված պիտի օտար լեզու սովորի, եւ ինչքան էլ նա օտար լեզուն սովորի, քո մայրենին չափ չի կարող լինի, եւ նաեւ ազդեցությունը տարբեր է երկրին, դա համար մի չափորոշիչ ձևն է, որ այդ մեծաթիվ ազգերի լեզուները պիտի մեջտեղից դուրս գան, դրա համար էլ դուրս եկան, եւ պատճառներից մեկն է նաեւ ինդոնեզիան, որը ամենամեծ իսլամական երկիրն է, դա էլ դուրս եկա, հայերենն էր հիմնականում քննարկում, բայց գիտեք որ փաստարկներ, որը դրա դեմ եղավ, երկու մեծ փաստարկ կար, մեկի մասին հիշատակեցի, որ ստիպողաբար այդ արեստական ձևով ոչ մի լեզու դու չես կարողանա պարտադրել, ասենք անգլերենը ֆրանսերենի տեղը գրավեց աստիճանաբար ելնելով իր տնտեսական հզորության եւ նաեւ մշակութային հզորության մակարդակից, իսկ ինտերնետը վերջնականապես անգլերենի հաղթանակը ամբողջ աշխարհով հաստատեց։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։